Փաշինյանն ասում է, որ 2026-ին կստանա ժողովրդի բավական քվեն եւ կշարունակի իր իշխանությունը։ Կոնկրետ ձեր կողմից վստահության քվե կստանա Փաշինյանը։ Ժողովուրդը իրանից հոգնել է։ Դժվար թե ստանա, իմ կարծիքով։ Ինչի՞։ Որովհետև ինքը ինչ ա արել ժողովրդի համար այս քանի տարում։ Ինչ ա արել։ Ոչ թոշակառուների թոշակն ա բարձրացրել, ոչ աշխատավարձ ա բարձրացրել։ Մենակ իրա թիմին, չգիտեմ, հավելավճարներ, ինչեր, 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 ինքը ինչ ա մտածում գյուղացու համար կամ հասարակ ժողովրդի համար։ Սամվել Կարապետյանը քվե բռավ։ Տերտերներին բոլոր ամբողջ հայ ազգին մեկ-մեկին հագցրել ա, թշնամացրել ա, խի։ Խի, ով ա ինքը։ Եթե այդքան խելոք ա, թող մի հատ լավ զենք հնարի, արտադրի, իրա թշնամուն ջարդի։ Նրա նպատակը մեկն ա, ինքը ընտրվի, նրանից հետո հեռանցի ժողովրդին, այս երկրի։ Ինքը մեզ վրա ծիծաղում ա։ Անհնարին բան ա, անհնարին։ Ի վերջո կստանա։ Չէ, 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 չէ։ Ինչի՞։ Ինքը կորցրել ա։ Իր ամեն ինչ կորցրել ա։ Օր եկան, իր ռեյտինգը ընկնում ա։ Շատ խոսացող մարդը շատ սխալներ թույլ կտա։ Դա հենց ինքն ա։ Ոչ։ Ինչի՞։ Ես այդ կարծիքին եմ։ Չէ երևի։ Փաշինյանը կստանա այնքան, ինչքան որ ինքը արել ա։ Չի ստանա։ Ինչի՞։ Եթե չլինի, էլի ժողովուրդը ոտ էլ բոլորը հիասթափված է։ Որ մեկն ա գոհ, դու գոհ եք քո կյանքից։ Ոչ մեկը գոհ չի։ Որ մեկը կընտրի իրան։ Ընտրել եմ, երկու անգամ էլ իրան եմ ընտրել։ Ես սխալվել եմ։ Երրորդ անգամ կսխալվեմ, նորից սխալմունք թույլ տանք։ Ինչի՞ չէր հետաքրքրվում ժողովրդի անցյալով, ներկայով, որ ժողովուրդը նորմալ չեն ապրում։ Մինչև հիմա ինչի՞ չէր մտնում ժողովրդի մեջ։ Հիմա արդեն ընտրություններ եկել է, մտնում է ժողովրդի մեջ, ինչի՞ համար։ Իմ կողմից չէ, բայց ես վստահ չեմ մեր ազգի բարոյականությանը, կարա եւ գնա դավաճանին, ոնց որ ընտրել ա նախորդ անգամ, կարա եւ ընտրի։ Ու դա ցավալի է, բայց մեր ազգը էդ ա, որ պատրաստ է դավաճանին նորից երկրորդ, երրորդ, 10-րդ անգամ ընտրի։ Իմ կողմից ժամանակը ցույց կտա, բայց 21 թվին էլ ոչ մեկ չէր հավատում, որ Փաշինյանը մեծամասնություն կստանա, չէ՞։ Բայց ստացավ, որովհետև Հայաստան ընտրությունները հիմա անկանխատեսելի է։ Մինչև 18 թվականը կանխատեսելի է եղել ամեն ինչ, բայց 18 թվականից հետո անկանխատեսելի է։ Չեմ կարող ոչ մի բան ասեմ։ Ձեր կողմից ձեր ձայնը կլինի Փաշինյանին, թե ոչ։ Ես ոչ գնալու եմ, ոչ էլ մի բան, ջիգար, ես ինվալիդ թալից եմ գնում, վեր եմ ընկնում, ոչ մի տեղ չեմ գնում, հեն եմ սաղ օրը տանը պառկած։ Եթե իմ կարծիքով, եթե արդար ընտրություններ լինի, ժողովուրդը, ես իմանում եմ, որ 60%-ը իրա ձայն չեն տալու։ Ես առաջի վստահողն եմ ելել, բայց վստահությունը կորցրել ա, չգիտեմ։ Իմ կողմից ոչ մի դեպքում։ Ինչու՞։ Դե էս ասինք խաբեբա է։ Մուտիլովչիկ, սուտխոսան, էլ ոնց ասեմ, մանիպուլյանտ։ Ես էս 8 տարվա մեջ իրանից մի ճիշտ խոսք չեմ լսել։ Ասածն էլ ոչ մի բան չի արել։